Նորղազանչի գյուղի տարածքում ադրբեջանցիները հետ են քաշվել իրենց ելման դիրքեր։ Այս պահի դրությամբ յուրաքանչյուր կողմ գտնվում է այնտեղ, որտեղ գտնվում էր նոյեմբերի 9-ի դրությամբ։ Արցախ լրատվականին ասաց համայնքի ղեկավար Ռուսլան Արուստամյանը. Ռուս խաղապահները միջամտալն արդեն այդ վաղ երեկոն օժանը 11 ռուս խաղապահները նույնիսկ շատ անհրաժեշտ էր խոսալու պետք է ծնողը իրանք ասալան ուշալի մենք առավոտ ծնան դեսը առավոտը ծորը նույնիսկ ինացալան դեղ էլի հազարամա շիրամա ատանել էլ այդ պոստը մենք այն կանդաս ծնանում արդեն ծնանում։ Դիրքի տեղափոխությունը տեղի էր ունեցել 2 օր առաջ։ Սկզբում խնդիրը փորձեցին լուծել բանակցելով զինվորականների հետ, բայց բանակցությունները արդյունք չէին տվել, ասում է զրուցակիցս։ Ադրբեջանցիները նախապայմաններ էին առաջ քաշել։ Դիրքային խնդիրն արդեն լուծված է, բայց գյուղացիներին մտահոգող հարցերը շարունակում են օրակարգային մնալ։ Համայնքի վարելահողերից 9 հեկտարը մնացել է Թշնամու վերահսկողության տակ, իսկ արոտավայրեր գրեթե չեն մնացել։ Այդպիսի դեպքերն արդեն անցնում են 50-ի սահմանը, ասաց համայնքապետը, նա ցանկը ներկայացրել է շրջվարչակազմին։ Այսպիսի պայմաններում անասնապահությամբ զբաղվել հնարավոր չէ, նույնիսկ գյուղացիներից շատերը ստիպված վաճառել են անասունները, ավելացրեց Ռուսլան Արուստամյանը։ Չնայած այս խնդիրներին գյուղը ապրում է առօրյա կյանքով, բնակիչները վերադարձել են Նորղազանչին նաև տեղահանված 8 ընտանիք է ընդունել։ Քաղաքաշինության նախարարությունը տեղյակ է խնդրին, խոստացել են մոտ ապագայում լուծել այն։ Գյուղում մանկապարտեզ չկա, իսկ 87 աշակերտ ունեցող դպրոցը գործում է, ասաց համայնքապետը։ Սահմանին ու սահմանով ապրող Ղազանչեցին այսօր ավելի քան երբևէ պատրաստ է ապրել, արարել իր գյուղում, 1 մետր անգամ չզիջելով հայրենի հողից։ Մարգարիտ Աղուշունց, Արցախ լրատվական։